Աբովյան համայնքի Կամարից բնակավայրի 12-րդ դարի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին ժամանակի ընթացքում զգալիորեն վնասվել էր, պատերին ու տանիքին նկատվում էին փլուզումներ։ Քանդման եզրին գտնվող եկեղեցում, որը համայնքի հնագույն հոգևոր կոթողներից է, շուրջ մեկ տարի է շինարարական աշխատանքներ են կատարվում։ Գյուղի բարերար բնակիչ Աշոտ Արշակյանի հովանավորությամբ եկեղեցին վերանորոգվել է, ամրացվել են պատերը, ծածկերը, բարեկարգվել է հարակից տարածքը։ Օրերս հանդիսավոր կազմակերպվել էր 12-րդ դարի Սուրբ Մարիամ Աստվածածին մատուռ եկեղեցու օծման արարողությունը, որին ներկա են եղել Կամարից գյուղի բնակիչները, վարչական ղեկավարն ու հյուրերը։ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու օծման արարողությունը կատարվել է Հայ Առաքելական եկեղեցու Կոտայքի թեմի առաջնորդ բարձրաշնորհ Տեր Առաքել արքեպիսկոպոս Քարամյանի ձեռամբ։ Սրբազան հայրն իր պատգամը փոխանցել է ներկաներին, հորդորելով իրենց տնից առավել Աստծո տունը կառուցել ու սիրել, քանզի այն ժամանակավոր է, իսկ Աստծո տունը մնում է հավիտյան։ Օրհնեսցի, օծի և սրբեսցի պատկերս Սուրբ Աստվածածնի այս նշանով։ Եկեղեցու օծման ավարտին կատարվել է մատաղի օրհնության արարողություն։